Բայց հիմա որ
փորձենք բարեփոխումներ անել այդ կրթական համակարգը, ով է խոստովանելու, այդ որ դասախոսն է ասելու ես վատ դասախոս եմ, այդ որ ռեկտորն է ասելու ես վատ ռեկտորն եմ, այդ որ դեկանն է ասել ես վատ դեկան եմ, այդ ով է ասելու որ ես կաշառքով ընդունել եմ, կաշառքով քննություն եմ դրել, կաշառքով դիպլոմ եմ տվել, ով է ասելու դեզ բան, ոչ մեկ, հեսա բոլորը դառնել են սուր հրեշտակներ եւ իմաստության ակում։ Դրա համար մենք ասում ենք, մենք ստանձնել ենք պատասխանատվությունը, ժողովուրդը մեզ տվել է այդ պատասխանատվությունը, իրացնելու ենք, այդ թվում շատ շատ վճռական քայլերով, եւ թույլ չեն տալու որ հուսահատությունը նորից Հայաստանում ծնի, չի լինելու դա ուղղակի։